Վերջին օրերին Facebook-ում մի շարք օգտատերեր կոչ են անում ոստիկանությանը եւ համայնքային իշխանություններին ուշադրություն դարձնել այս երևույթին, նշելով, որ դրա պատճառով համայնքային գույքը վնասվում է։ Տարածվել է մի տեսանյութ, որտեղ երևում է կոտրված փողոցային ցուցանակ։ Երևանի քաղաքապետարանը հորդորում է զերծ մնալ անպատասխանատու նման վարքագիծ դրսևորելուց։ Քաղաքային գույքը բոլորինս է եւ դրանց հանդեպ խնամքն ու հոգատար վերաբերմունքը կարևոր նշանակություն ունեն քաղաքի արտաքին տեսքի, հարմարավետության ու անվտանգության ապահովման համար։ Նման վարքագիծը կարող է հանգեցնել ընդհուպ մինչև քրեական պատասխանատվության։ Ներքին գործերի նախարարությունն էլ հորդորում է չհետևել բարձր ռիսկայնության եւ անցանկալի հետևանքներ ունեցող թրենդներին։ Համացանցում տարածվում են տեսանյութեր, որտեղ անչափահասներն ու երիտասարդները քաղաքի փողոցները մատնանշող ցուցանակներից բռնվելով կատարում են պարային շարժումներ։ Նշված գործողությունները կարող են առաջացնել անցանկալի հետևանքներ, նախևառաջ վտանգելով դրանք իրականացնողների առողջությունը, պատճառելով տարբեր վնասվածքներ։ Բացի այդ, կարող է վնասվել պետական գույքը, ինչն առաջացնում է օրենքով սահմանված պատասխանատվություն։